Bonjour chers élèves, aujourd'hui on va apprendre les absences de l'article. Ողջույն դասարան, այսօր միասին կսովորենք հոդի բացակայության դեպքերը։ Նախքան դասին անցնելը եկեք հիշենք որոնք էին ֆրանսերենի հոդերը։ Ֆրանսերենում ունեինք 3 տեսակի հոդեր՝ անորոշ, որոշյալ և մասնավոր։ Անորոշ հոդերն էին un, une և des, որոշյալները le, la, les և մասնավորները du, de la, des. Alors, on commence par le premier règle. Եվ այսպես, մենք սկսում ենք առաջին կանոնը. L'article indéfini et partitif sont en général remplacés par de après la négation. Անորոշ և մասնավոր հոդերը ժխտական նախադասություններում փոխարինվում են դ-ով։ Եկեք դիտարկենք օրինակները. J'ai un frère, mais je n'ai pas de sœur. Ես ունեմ եղբայր, բայց չունեմ քույր։ Եվ քանի որ երկրորդ մասը նախադասության ժխտական է, դրա համար արդեն տեղադրում ենք d. Mais faites attention, l'article défini est conservé après la négation. Սակայն որոշյալ հոդի պարագայում այն պահպանվում է, այսինքն չի փոխարինվում դ-ով։ Je regarde la télé, mais je n'écoute pas la radio. Ես դիտում եմ հեռուստացույց, բայց չեմ լսում ռադիո։ Հաջորդը. Après ce n'est pas, ce ne sont pas l'article est toujours utilisé. Սա չէ, սրանք չեն, արտահայտություններից հետո միշտ օգտագործվում է հոդ։ Ce n'est pas un ami, c'est un voisin. Սա ընկերս չէ, սա իմ հարևանն է։ Այստեղ ակնհայտ էր, որ օգտագործվում է հոդ, այսինքն ևս մեկ անգամ հիշեցնեմ, որ ce n'est pas և ce ne sont pas արտահայտությունների դեպքում օգտագործվում է հոդ։ Հաջորդը, les articles du, de la, de et l'apostrophe des se remplacent par de après les expressions de quantité. Մասնավոր du, de la, des և de et l'apostrophe ձայնավոր գոյականների դեպքում այս հոդերը փոխարինվում են դ-ով, եթե գործ ունենք չափ ու քանակի արտահայտությունների հետ։ Un groupe d'étudiants, մի խումբ ուսանողներ, une tasse de café, մի բաժակ սուրճ, un litre de jus de fruits, 1 լիտր հյութ և այլն։ Եվ այսպես, հաջորդ կանոնը. On utilise l'article après les mots la plupart, la moitié, le reste, la majorité, la minorité et bien. Մեծամասնություն, կեսը, մնացածը և մեծամասնությունը, փոքրամասնությունը բառերից հետո միշտ օգտագործում ենք հոդ։ La plupart des élèves connaissent cette règle. Աշակերտների մեծամասնությունը գիտի այս կանոնը։ Կամ il a passé la moitié de la journée dans la bibliothèque. Նա անցկացրեց օրվա կեսը գրադարանում։ Այսինքն օրինակներում հստակ երևացին, որ եթե գործ ունենք վերոնշյալ բառերի հետ, ապա այդ պարագայում միշտ կիրառում ենք հոդի օգտագործման կանոնը։ L'article n'est pas utilisé dans les affiches, les annonces, les énumérations. Մենք չենք օգտագործում հոդ, եթե դրանք որպես ցուցանակ պաստառ ենք կիրառում։ Օրինակ, ասում ենք Université française en Arménie, Հայաստանում ֆրանսիական համալսարան։ Այս բaragայում, երբ որ այն օգտագործում ենք որպես affiche, այսինքն որպես պաստառ, տվյալ դեպքում հոդ չենք օգտագործում։ Սակայն, եթե մենք ասում ենք L'Université française en Arménie est la meilleure, այսինքն Հայաստանում ֆրանսիական համալսարանը լավագույնն է, այս բaragայում մենք խոսում ենք վերացական համալսարանի մասին և դրա համար նախադասության մեջ օգտագործում ենք հոդով։ Սակայն եթե դա պիտի փակցնենք որևիցե տեղ, դառնա պաստառ ինչ-որ շենքի կամ տարածության համար, այս բaragայում մենք երբեք չենք օգտագործում հոդ։ L'article n'est pas utilisé dans quelques locutions figées. Մենք չենք օգտագործում
այն արտահայտությունները, որոնց մի մասը արդեն երևում է ձեր էկրաններին։ Եթե օգտագործում ենք այս արտահայտությունները, ապա երբեք չենք կիրառում հոտ։ Avoir faim, սոված լինել, avoir chaud, շոքել, avoir peur, վախենալ, faire mal, ցավեցնել։ Եվ շարքը շարունակական է։ Եթե օգտագործում ենք այս արտահայտությունները, ուշադիր եղեք, մենք չենք օգտագործում հոտ։ Le faim, եթե ասում ենք սովածությունը, մենք այդ պարագայում օգտագործում ենք, բայց եթե օգտագործում ենք avoir faim, որը նշանակում է սոված լինել, այս պարագայում չենք կիրառում հոտ։ Elle avait sommeil, elle s'est couchée assez tôt։ Նրա քունը տանում էր, նա քնեց շատ շուտ։ Faites attention, elle avait sommeil. On n'écrit pas la sommeil. On n'écrit pas l'article. L'article indéfini pluriel est remplacé par la préposition de devant un adjectif au pluriel qui précède un nom au pluriel. Հոգնակի թվի անորոշ հոդը փոխարինվում է դ նախտիրով, եթե այն հոգնակիով դրված ածականի դիմաց է կամ գոյականի։ On l'a trouvé après de longues recherches. Մենք նրան գտանք բավականին երկար փնտրտուքներից հետո։ Տեսեք, այստեղ դրեցինք դ, որովհետև long recherche, այսինքն երկար փնտրտուքներ հոգնակիով եւ ածական եւ գոյական։ Եվ հենց սա է պատճառը, որ այս պարագայում մենք դրեցինք d-ի փոխարեն d. De grands arbres entouraient la maison. Grand arbre, մեծ ծառերը։ Նորից մեծ ածական, ծառերը գոյական, եւ հենց դրա համար էլ այս պարագայում նորից d-ի փոխարեն դրեցինք d. Մեծ ծառերը շրջապատել էին տունը։ On ne met pas d'article devant un nom de profession, de nationalité, d'allégeance politique, de religion ou de classe sociale. Մենք չենք օգտագործում հոտ մասնագիտությունների, ազգության, քաղաքական հայացքների, կրոնի եւ սոցիալական խավի շերտերի դեպքում։ Molière est écrivain. Molière-ը գրող է, բանաստեղծ է։ Այս պարագայում, եթե ուշադիր լինենք, մենք չենք օգտագործել հոտ։ Il est devenu libéral. Նա դարձավ լիբերալ։ Այսինքն, այս պարագայում էլ ելնելով մեր վերոնշյալ կանոնից չենք օգտագործել հոտ։ Եվ վերջինը Pierre est catholique. Pierre-ը կաթոլիկ է։ Այս պարագայում էլ հիմնվելով, որ կրոնական հայացքներն այստեղ օգտագործվել են, դրա համար մենք այս գոյականի հետ չենք օգտագործում հոտ։ Avec C plus adjectif qualificatif, on utilise l'article indéfini. C plus որակական ածական, այսինքն սա է plus որակական ածական, օգտագործում ենք հոտ։ C'est un avocat. C'est un ami qui l'estime. C'est une américaine. C'est un bon avocat. Et la dernière, c'est un libéral. Դե ինչ, մեր այսօրվա թեման հոդի բացակայության կանոններ։ Միասին ուսումնասիրեցինք, որ դեպքում է կիրառվում հոդերը, որ դեպքում չեն կիրառվում եւ ինչպես արդեն հիշում եք, դասի սկզբում նաեւ վերհիշեցինք հոդերը։ Շնորհակալություն եմ հայտնում տեսադասը դիտելու համար։ Կհանդիպենք հաջորդ տեսադասերի ընթացքում։ Au revoir.